Ի դեպ, նրա շնորհիվ պրոֆեսոր Հոուքինսը, աստղագիտական մեթոդներով հնագույն մոնումենտների թվագրման խոշորագույն մասնագետն աշխարհում, հաստատեց Քարահունջի որպես աստղադիտարան լինելու փաստը, ավելացնելով, որ այն ունիկալությամբ տեղ-տեղ գերազանցում է Սթոունհենջը։ Այստեղ մի խնդիր կա, երբ տարիքի մասին խոսում ենք, քարը չի կարող իր տարիքը ասել։ Քարի տարիքը որոշվում է նրա մոտ գտնվող խեցեղենով, ոսկրանյութով եւ այլն։ Ոսկրանյութը կամ խեցեղենը նյութը կարող է շատ ավելի ուշ ընկած լինել։ Եվ հետո այսպես է, որ կարող է բավականին զարգացում ապրած մշակույթը կանգ առնել, դեգրադացվել, հետո շատ վատ որակով ի հայտ բերի ավելի պրիմիտիվ տարատեսակը, այնուհետև սրա զարգացումը նորից մեկ այլ որակ տա, եւ մենք այդ միջանկյալը, որը դեգրադացման արդյունք էր, սկսենք համարել ավելի հին։